Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ։ Ես շատ լավ տրամադրվածությամբ եմ այսօր ներկայացել ձեզ, շատ բարձր է տրամադրությունս և դրա պատճառը միայն և միայն դուք եք, որ շատ արձագանքներ եք ունենում և դրա համար նորից հայտնում եմ իմ շնորհակալությունը։ Շարունակում ենք մենք Արարատ Հոլ ռեստորանից ներկայացնել ձեզ ազգային կերակրատեսակներ, մեր ազգային խոհանոցի այդ գոհարները և ինչպես արդեն նշել եմ, նաև մենք ավանդականի վրա նոր մշակումներ ենք ձեզ ներկայացնում։ Մենք ամեն ձեր բոլոր դիտողությունները հաշվի ենք առնում և այդ դիտողությունների համար նույնպես շնորհակալությունն եմ հայտնում։ Բոլոր դիտողությունները, բոլոր առաջարկները հաշվի ենք առնում և առաջնորդում ենք միայն ձեր հետ շփման արդյունքում առաջացած այդ լավ զգացողությունից, այնպես որ շարունակեք մեզ դիմել, շարունակեք ձեր խորհուրդներով մեզ աջակցել և դա միայն այդ դեպքում է, որ մենք ունենանք մեծ հաջողություն։ Այսօր մենք ներկայացնելու ենք ևս մեկ աղցան, որը կոչվում է Դասական և որի բաղադրությունը բաղկացած է հետևյալ սննդամթերքներից. Սունգ, խոզապուխտ, նուր, մեր հիասքանչ, բնաշխարի այդ հիասքանչ պարգևը մեզ, գինի, խնդողնի գիշու գինի, անպայման ես ուզում եմ նշել, և մենք ունենանք այդ բոլորի արդյունքում մի հիանալի նախուտեստ, մի հիանալի աղցան։ Եվ այսպես, սունկը, ագարիկոն կամ շամպինյոն, ինչպես ասում են, թար վիճակում, կտրատում ենք ոչ այնքան մանր, այսինքն կարելի ասել խոշոր մասերի, այն տապակելու ենք, նախորոք ասեմ, մենք արդեն անդրադարձել ենք նախուտեստ կոչվող այս աղցանների այդ մի ամբողջ տեսականին և մենք միասին արդեն գիտենք, որ բազմաթիվ աղցաններ, հատկապես այն աղցանները, որոնք, որ մենք մատուցում ենք Արարատ Հոլ ռեստորանում, բաղկացած է և այնպիսի սննդամթերքներից, որոնք թարմ վիճակում հենց պատվերը ստանալիս հետո տապակվում է և համեմվում մատուցում մեր հարգարժան հյուրերին։ Այդ ավանդույթը շարունակում ենք, այնպես որ հիմա նույնպես մենք տապակելու ենք շատ բարձր ջերմաշանի տակ սունկը և այն ու հետ ձևավորելու ենք և մատուցելու ենք մեր սիրելի հյուրերին։ Մեր համար շատ կարևոր է ջերմաշանը, տապակվող սնդամթերքի և թավայի ջերմաշճանը, որովհետև ես չեմ զլանում և չեմ հոգնում կրկնելիս, որ անպայման տապակվող յուրականջուր սնդամթերք պետք է անպայման արագ կեղևապատվի, արագ կեղևապատվի, որովհետև մենք շատ տրամադրված ենք և շատ ուզում ենք, որ յուրականջուր սնդամթերք ունենա ներկայանա ճաշակողին իրեն բնորոշ համային արժեքներով, իսկ դա մենք կարող ենք ունենալ միայն արագ տապակելու միջոցով, միայն կանխելով ավելորդ սննդային արժեքի կորուստը, այսինքը կոնկրետ սնկի մասին եթե խոսենք, սունկը եթե մենք սկսում ենք տապակել ցածր ջերմաշճանի տակ, մենք տեսնում ենք, որ սնկից արտազատվում է հյութ։ Այդ հյութը հենց հարգելի հեռուստատեսողներ սնկի մեջ պարունակող սննդային արժեքներն են։ Եվ եթե մենք օգտագործում ենք այնպես, վարվում ենք սնկի հետ այնպես, որ նա արտազատում է ունենում, ուրեմն մենք կորցնում ենք սննդային արժեքը, կորցնում ենք այնինչ, ինչ որ պետք է մեր սիրելի ճաշակողներին։ Իսկ դրա համար անպայման միակ միջոցը այն է, որ մենք կերևապատենք, նա սունկը ստանում է և հաճելի տեսք, գեղեցիկ վարդագույն և պահպանում է մեզ համար, մեր ճաշակողների համար պահպանում է սննդային արժեքը, այն ինչ որ մենք ցանկանում ենք։ Ավելացնելու ենք նաև խոզապուխտ, բազմիցս արդեն նշել ենք, որ աղցանները ծառայում են մեր սննդակարգի մեջ, ծառայում են որպես նախուտեստ և հասկանալի լեզվով ասելու լինելու դեպքում մենք պետք է նշենք, որ աղցան ճաշակելուց հետո մենք պետք է սովածանանք, այսպես ասենք, պարզ
այլ ոչ թե հագենանք, որովհետև հաղթանը ծառայում է սննդակարգի մեջ որպես նախ ուտեստ։ Շատ կուզենայի, որ հատկապես մեր կոլեգաները այս հանգամանքին շատ ուշադրություն դարձնեն և զերծ մնան շրջանառվող այն թյուր կարծիքին կամ շրջանառվող այն աղցանների տեսակներին, որոնք որ ավելացվում են մայոնեզով, թփասերով եւ այլ եւ այլ այսպես հագեցնող բաղադրամասերով։ Զերծ մնացեք դրանից եւ կտեսնեք, որ այն ինչ դուք մտածել եք, այն ինչ որ պատկերացրել եք կերակուրը պատրաստելուց առաջ, այն նպատակը, որ ձեր առաջ դրել եք, դուք կհասնեք այն նպատակին։ Իսկ որևէ խոհարար, միշտ որևէ կերակրատեսակ պատրաստելիս պետք է անպայման ունենա նպատակ։ Այդ նպատակը, առաջին նպատակը նա է, որ յուրաքանչյուր կերակրատեսակ մինիմալ կորուստներով, սննդային արժեքի կորուստներով հասցվի մեր ճաշակողներին։ Այն ինչ մենք արեցինք, ահա, ես կարող եմ ցուցադրել նույնիսկ, սունկը արդեն ունի հաճելի այսպես տեսք, կիսա այսպես տապակված, վարդագույն տեսք, արդեն պատրաստ է սունկը, չխորշենք նաև օգտագործելուց հետո, օգտագործելիս սնկի այդ մեջի մասի, այդ խրթիկ այսպես ասված տեսքից, սա այն է, ինչ որ մենք ցանկանում ենք։ Հիմա պահն է, որպեսզի սնկին միացնենք նաև խոզապուխտը։ Խոզապուխը նույնպես մի քիչ պետք է տապակվի, մի քիչ տապակվի եւ փոխարի վերցնի սնկից համային արժեքներ եւ նաեւ տալով սնկին իրեն բնորոշ համային հատկանիշները, ներկայանա մեզ իրեն ամբողջ այսպես հմայքով։ Աղցաններ օգտագործելիս նաեւ ուզում եմ անպայման նշել, հարգելի հեռուստադիտողներ, որ միշտ պետք է ունենա աղցանը հաճելի տեսք, ինքը ամբողջության մեջ հաճելի տեսք եւ ձգողականություն անպայման ճաշակելու, անպայման փորձելու այդ յուրաքանչյուր հյուրի համար փորձելու եւ ճաշակելու այդ ձգողականությունը աղցանը պետք է ունենա։ Մենք այսօր կաշխատենք այդ ամեն ինչը ապահովենք։ Մինչ կտապակվի նաեւ խոզապուխտը, անպայման պետք է, որ մենք պատրաստենք նաեւ որոշակի համեմունքներ, բաղկացած մեր սիրելի բնաշխարհի տված հիանալի այս կանաչեղենը, սունկը կսիրի եւ սիրում է անպայման համեմ եւ սամիտ այսպես համադրությունը։ Սա իհարկե դոգմա չէ, դու կարող եք փորձել այլ կանաչիներով, փորձել այլ համեմունքներով, այնպես որ ինչպես ես բազմիցս նշել եմ, համեմունքը անհատական, այսպես անհատական դրսևորման արդյունք է, դու կարող եք ընտրել այլ համեմունք։ Ինչպես տեսնում եք, մենք աղի կամ այլ համեմունքի մասին դեռ չենք խոսում, մինչև որ պատրաստ չլինի այն աստիճան, ինչ որ մենք մտադրվել ենք արդեն ներկայացված սննդամթերքը, եւ նա արդեն պատրաստ է։ Խոզապուխը նույնպես ընդունեց այնպիսի տեսք, ինչպիսին սունկն է, եւ հիմա պահն է, որ մենք ավելացնենք մեզ արդեն քաջածանոտ սոուսը, թացանը, ինչպես ասում են, որը բաղկացած է ընկույզից, սխտորից, սամիթից, հավանգի մեջ ծեծված, ավելացված է քացախ եւ ձետ։ Համում ենք նաեւ այս եւ աղ, իհարկե, եւ աղ, աղով պատրաստված է արդեն, ավելացրեցինք այս հիանալի բաղադրությունը, աշխատում ենք, որ նա տարածվի ամբողջ այս մակերեսի վրա, ավելացնում ենք նաեւ չոր կարմիր անապակ գինի, խնդողնի գիշու գինին, որը շատ համեղ է, շատ համային բույրեր ունի եւ հենց կարծես թե ստեղծված է հենց այս դասական կոչվող աղցանի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք արդեն կարող եք պատկերացնել գինու, սխտորի, ընկույզի եւ այդ ամբողջի համային համադրույթը։ Թողնում ենք, որ մի քիչ գինու մեջ տապակվի, այսինքն գինու մեջ տապակվել ասելով ես ուզում եմ հասկանալ, որ անպայման պետք է սպիրտային մասը ցնդի եւ մնա սննդամթերքի հետ, մնա գինուն բնորոշ, խնդողնի գիշու գինուն բնորոշ այդ համային փունջը, համային փունջը։
Վերջում կավելացնենք նաև մեր հիասքանչ պտուղների այդ մեջ առանձնացող եւ ավելի շատ հայկականություն պարունակող մեջը պտուղը, որը կոչվում է նուր, նրան հատիկներ։ Ահա։ Վերցնելուց առաջ, անմիջապես առաջ համեմում ենք նաև կտրատված կանաչիներով։ Հարգելի հյուրատներ, այլ համեմունք չենք օգտագործում, Մենք արդեն մտովի արդեն պատկերացնում ենք, թե ինչպիսի համային արդեն այսպես համադրություն ստացվեց, եւ հիմա տեղադրենք ապսեի մեջ։ Ապսեի մեջ մնաց ամենակարևորը՝ հյութը։ Խնդորնի գիշու գինուց արտազատված, սնկից, խոզապուխտից արտազատված, հատուկ սոուսով համեմված եւ նռով արդեն վերջնական տեսքի բերված այս հյութը, որը նպաստելու է մեր օրգանիզմի այդ ախորժաբեր պրոցեսին։ Համում ենք նաեւ արդեն ավանդական դարձված մեր հատուկ պայմաններում տապակված, համեմված եւ տապակված լավաշներով, եւ աղցանը, որը կոչվում է դասական, արդեն պատրաստ է, հարգելի հեռուստատեսողներ։ Ես ուզում եմ, որ անպայման դուք աչքի անցկացնեք եւ տեսնեք տեսքը։ Ես ուզում եմ, որ դուք համոզվեք, որ հավելյալ ձևավորման կարիք չի զգում, արգելներես, չնայած ես չեմ մեղադրում եւ ոչ էլ պարտադրում եմ իմ ճաշակը, ձևավորելը դա անհատական, այսպես ինդիվիդուալ զգացողություն է, եւ կարող եք նաեւ ավելացնել որևէ դեկոր, որևէ ձևավորում։ Ես այ դրանից չեմ օգտվում, որովհետեւ ես շատ ոգևորված եմ եւ շատ տեսքը ինձ դուր է գալիս, եւ ուզում եմ, որ դուք փորձեք հենց այս տեսքով, եւ կտեսնեք, որ կունենակ եւ գեղագիտական հաճելի զգացողություն, եւ իհարկե համահոտային հատկանիշների մի հիանալի զգացողություն։ Հարգելի հեռուստատեսողներ, այսքանով մենք ավարտում ենք այսօրվա հաղորդումը։ Մենք իհարկե հրաժեշտ չենք տալիս, այլ ասում ենք միայն ցտեսություն ակնկալիքներով, որ հաջորդ անգամ նույնպես հանդիպելու ենք Արարատ Հոլ ռեստորանում, եւ նորից ներկայացնելու ենք ձեզ բազմապիսի կերակրատեսակներ մեր հզոր հայոց խոհանոցից։ Ստեսյուն։ Դասական. Սունկ 50 գրամ, խոզապուխտ 50 գրամ, գինի, կարմիր չոր 50 գրամ, սոուս աշտարակ 10 գրամ, կանաչի 5 գրամ, աղ, պղպեղ։ Բարի ախորժակ։